Գլխավոր դատախազությունը 27 դրվագով քրեական հետապնդում է հարուցել Երևանի նախկին քաղաքապետ Գագիկ Բեգլարյանի նկատմամբ։ Պարզվել է, որ 2002-ից 10 թվականներին Կենտրոն թաղային համայնքի ղեկավարի, այնուհետև Երևանի քաղաքապետի պաշտոնը զբաղեցրած Բեգլարյանը պաշտոնական դիրքն օգտագործել է ծառայության շահերին հակառակ, ինչպես նաև պաշտոնական դիրքի օգտագործմամբ յուրացման եղանակով հափշտակել է առանձնապես խոշոր չափերի Երևան քաղաքում եւ այլ բնակավայրերում գտնվող 2 տասնյակից ավելի անշարժ գույք։ Հանցավոր գործունեության հետևանքով հափշտակվել են մի շարք մանկապարտեզների շենք-շինություններ։ Ձեռնարկվում են անհրաժեշտ միջոցներ կոռուպցիոն սխեմայում ներգրավված անձանց ամբողջական շրջանակը բարձել ուղղությամբ։ Քննչական կոմիտեն վարույթ է նախաձեռնել զինծառայողի կողմից սառայակցի սպանության դեպքի բոլոր հանգամանքները բարձելու ուղղությամբ։ Հիշեցնենք 3 ժամը 3:20-ի սահմաններում Զորամասի պահպանության տեղամասի մարտական դիրքում պարտադիր ժամկետային շարքային զինծառայող Նիկնաձիգից կրակահերթ է արձակել, ինչի հետևանքով դիրքի ավագ շարքային Վահե Հովսեփյանը ստացել է մահացու հրազենային վիրավորում։ Նույն օրը պարտադիր ժամկետային շարքային զինծառայողը ձերբակալվել է, կատարվում է նախաքննություն։ Հակակոռուպցիոն կոմիտեն բացահայտել է պաշտպանության նախարարության պաշտոնատար անձի կողմից ընդհանուր $3500 կաշառք ստանալու դեպքեր։ Ձերբակալվել են Զորամասի հրամանատար, ծառայության պետ, դասակի հրամանատար, Զորամասի գումարտակի հրամանատարի տեղակալ շտաբի պետ։ Քնիչը միջնորդություն է ներկայացրել դատարան նրանցից 2-ին կալանավորելու վերաբերյալ։ Շիրակի մարզի Պեմզաշենում տեղի ունեցած սահմռկեցուցիչ սպանության գործով 2 անձ կալանավորվել է։ Քննչական կոմիտեի փոխանցմամբ 32-ամյա և 41-ամյա անձինք ներխուժել են տուն գողության նպատակով, արզել, որ տանը գումար չկա, սպանել են 31-ամյա կնոջը, տանտիրուհուն, ապա նրա 2 երեխաներին։ 2 տղամարդկանց, Արկադի և Վրյուր Բարսեղյաններին կալանավորել են, նախաքննությունը շարունակվում է։ 3 վանդալիզմի դեպքեր են գրանցվել Երևանում, անհայտ անձին գրառումներ են արել ռազմական և պետական գործիչ Գարեգին Նժդեի արձանի և Արգենտինայի ազգային հերոս Մանուել Բելգրանոյի Կիսանդրու պատվանդանների վրա։ Նժդեի արձանի վրա կապույտ ներկով գրել են «Մահ Խամենեին»։ Ոստիկանությունն օպերատիվ արձագանքել է և խմբեր ուղարկել դեպքի վայր։ 3 ժամը 15-ի սահմաններում Վանաձորում պարեկները իրավախախտում կատարած մեքենային նկատել, կանչել վարորդին և հորդորել հեռացնել սխալ կայանված մեքենան։ Վարորդը հրաժարվել է կատարել պարեկի պահանջը, հայհոյանքներ հնչեցրել։ Պարեկներն օգտագործել են արդյունքաբեր գազ, ապա ձեռնաշխտայել և տեղափոխել Տարոնի բաժին։ Դեպքի փաստով նյութեր են նախապատրաստվում։ Պարեկներին չենթարկված երիտասարդը Լոռու մարզպետի խորհրդական քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Տիգրան Հովսեփյանն է։ Դանակով զինված ավազակային հարձակման փորձ է տեղի ունեցել Երևանում 3 ժամը 19-ի սահմաններում դեմքը ծածկած մի քաղաքացի դանակով զինված մտել է Ավան վարչական շրջանում գործող Յուքոմի սպասարկման գրասենյակ և ակնհայտ այնտեղից փորձել է հափշտակել թանկարժեք բջջային հեռախոսներ։ Հարձակվողին տեղում վնասազերծել է քրեակատարողական ծառայության աշխատակից արտահայտատության ավագ լեյտենանտ Սարգիս Մկրտչյանը, որն այդ պահին անցնելիս է եղել նշված վայրով։ Ձերբակալվել է Երևանի 39-ամյա քաղաքացի։ Այսօր Վթար է տեղի ունեցել Երևանում, 1 հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Տոյոտայի վարորդը եղել է Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Լևոն Մնացականյանը։ Դեպքի վայրում է եղել նաև արցախցի գեներալ Սամվել Օգանովսկին։ Թերթի տեղեկություններով վթարի է ենթարկվել հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանի տեղակալ Մուշեղ Բաբայանի որդին Ավետիք Բաբայանը։ Նոյեմբերի 14-ին է տեղի ունեցել պատահարը։ Իրար են բախվել 4 մեքենաներ, բռնկվել է հրդեհ։ Ավետիք Բաբայանը և ևս 1 վարորդ մարմնական վնասվածքներով տեղափոխվել են բժշկական կենտրոն։ Այսօր արտակարգ իրավիճակ է ստեղծվել Լոռու մարզում ժամը 11:30-ի սահմաններում ազանգ է ստացվել, որ քննչական կոմիտեի Լոռու մարզային քննչական վարչության շենքում ռումբ է տեղադրված։ Տարածքը սահմանազատվել է, քննիչներին տարհանել են, սակայն սակրավորները շենքում կասկածելի ոչինչ չեն գտել։ Պարզվել է, որ կեղծ ազանգը հնչեցրել է Վանաձոր քրեակատարողական հիմնարկում գտնվող մի դատապարտյալ։ Տեսագրությունում պատկերված տղամարդը որոնվում է գողության հատկանիշներով նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Լուսանկարներում պատկերված անձը որոնվում է գողության հատկանիշներով նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ կենտրոնական բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Նոյեմբերի 7-ին ոստիկանության կենտրոնական բաժնում ստացվել էր հաղորդում, որ ցերեկը գողացել են Մայրաքաղաքի Հերացու փողոցում կայանված Տոյոտա մակնիշի մի մեքենայի կողային հայլիների ապակիները։ Մեքենան հենց փողոցում էր կայանված, ոչ թե Բաքուն, տերնել ցերեկվա ժամին եկել էր աշխատավայր։ Հասկանալի է, որ ցերեկով Բաքուն գողություն անել չէին հանդգնի, եւ այս հանգամանքը բացահայտման հարցում որոշիչ էր լինելու։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, Մարաչի բաժանմունքից դեպքի վայր մեկնած քրեական հետախույզները ձեռնարկեցին օպերատիվ միջոցառումներ։ Ի վերջո տարբեր տվյալների համադրմամբ պարզեցին, որ գողությունը կատարել է Մայրաքաղաքի Արշակունյաց պողոտայի բնակիչ 46-ամյա մի տղամարդ։ Հարկավոր էր նրան արագ գտնել հնարավոր նոր գողությունները կանխելու նպատակով, սակայն ըստ տվյալի տղամարդն արդեն տնից դուրս էր եկել։ Չարենցի փողոցում նա հայտնվեց իրավապահների տեսադաշտում, հերթական մեքենայից գողություն անելուց հետո։ Մարաշի քրեական հետախույզներն անցան գործի, հետապնդումը կարճ տևեց մինչև Ալեք Մանուկյան փողոց, ու թեև այս ընթացքում տղամարդը հասցրեց գողացած ապակիների մի մասը գցել, սակայն մնացած մասը դեռ մոտներ, ինչպես ասում են, բռնվել էր փաստով։ Հետագա օպերատիվ հետախուզական միջոցառումների և քննչական գործողությունների արդյունքում պարզվեց, որ նա առավոտից նույն Չարենցի փողոցում արդեն հասցրել էր կատարել կողային հայելու ապակիների մի շարք գողություններ։ Այսպես ժամը 10-ին նա հանել էր մի Lexus-ի հայելիների ապակիները, 10:10-ին մի Toyota-ի, ևս 10 րոպե անց կրկին Toyota-ի, 10:50-ին Nissan-ի, ապա էլի մի Toyota-ի, հետո էլի մի Lexus-ի։ Նշված բոլոր դրվագներով գողոնն առգրավված է, մեքենայատերից ընդունվել են հաղորդումներ, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ապօրինի թմրաշրջանառության դեմ պայքարի շրջանակներում աշտարակի քրեական հետախույզները համագործակցելով բաժնի համայնքային ոստիկանների հետ թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով նոյեմբերի 12-ին ձերբակալել են Արագածոտնի մարզի Ագարակ համայնքում բնակվող 25-ամյա մի երիտասարդի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել են մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգվածներով փաթեթներ։ Ձերբակալվածի հայտնածով դրանք թմրամիջոց են։ Դեղնականաչավուն զանգվածներով փաթեթներն ուղարկվել են փորձաքննության, հանգամանքները պարզվում են։ Նոյեմբերի 8-ին ոստիկանության Մաշտոցի բաժնի Դավիթ Հաշենի բաժանմունքի քրեական հետախույզները Երևանի Տիգրան Պետրոսյան փողոցում ձերբակալել և մեքենայով հանդերձ Դավիթ Հաշենի բաժանմունք են տեղափոխել Մայրաքաղաքում բնակվող 39-ամյա մի տղամարդու։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել են մեթամֆետամինի նմանվող բյուրեղանման զանգվածներ, մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգված, ապակյա սրվակ և կաթուցիչ։ Դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում նրա մեքենան խուզարկվել է։ Հայտնաբերվել են 28 փաթեթ, մոտ 60 գրամ ընդհանուր քաշով մարիխուանայի նմանվող զանգվածներ և 2 փաթեթ մեթամֆետամինի նմանվող բյուրեղանման զանգվածներ։ Օրեր անց իրավապահները խուզարկել են նաև նրա բնակարանը և կանեփի սերմեր ու դեղնականաչավուն հետքերով ապակյա տարա հայտնաբերել։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները մեկ օրում բացահայտել են հանցագործության 58 դեպք, անցած մեկ օրում արձանագրվել է 20 պատահար, 30 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։